Տարերուս իմ շատ սիրելի բաժանորդն է, ես եկել եմ տատիկի տուն, սային բաժակն է։ Չա ես խմե, չէ ճանիտ մերն է։ Հա, չա եմ խմե։ Լավ լողացել այն բալիկը։ Լավ լողացել եմ, չա, սիմաչ, հիմա ընտեղ տոնաց Տղեր էս ուստը, նայեք, Սիրոնա լույսերը, ճանիտ խուրբան լնի տատը։ Տատը քո համար ասարքել լրի, բոլորը, բոլորը, թանգ, օխ, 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 ես էլ իմ բալայ սիրուն տոնած արնա, չէ մերն եմ պատկերիտ։ Հա, թող ես տարին բոլորին, բոլորին, բոլոր լավ բալիկներին, բոլոր շատ սիրուն քո նման բալիկներին, առողջություն բերի, խաղաղություն բերի, չէ սրտիկ ջան։ Դու ինչ ես ցանկանում ես տարին, ո՞նց լինի։ Դե, պետք է լինի ոգով։ Պետք է լինի խաղաղ։ Խաղաղ նոր տարի։ Ամենակարևորը խաղաղ նոր տարի է լինելու, չէ՞ ազիզ։ Ամենախաղաղ նոր տարի։ Իսկ թե բաժակը գիտես տատը քանի տարի է պահել, ազիզ, որ դու մեծ տղա դառնաս, հլա 35 տարվա երկրաշարժից առաջվա սիրուն բաժակա։ Ջան, ուզում ես միացնես, միացրու, ոյմ թանգ, ոյմ ամենանուշ, պահ, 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 սա այսեց մեր պապիկն եմ շատ սիրերի կաժանուշ, հիմա յուքում ով գտանավ, թե այդվե ինչ ասեց ես դաշկ պապիկում։ Ես անոր տներ էր կսարքեն, դու կգաս տատի նոր տունը, նոր շենքեր են սարքելու։ Ինչ շենք։ Էդ էլ տատի գեղեցիկ ծաղիկներնա, չէ ազիս։ Հա, ջոն, տատի ամինա գեղեցիկ ծաղիկները դու նարեքրիք, հետո նոր ես սենյակի ծաղիկները, չէ համով ջոն։ Ջոն, բալան չայը խմել վերջացրելա, այսա կգնանք ձեր տուն, համովս, անուշս։ Այսա մեր խորդնանիշնա։ Վիշապի տարիա, չէ այս տարին, ազիս։ Ջոն, ջոն, ես ես մոպինում եմ ընտեղ Երևան։ Սիրտիկ ջան, ես ձուներ պոպիկ եկ որ, չորսասով դրոմ է։ Դրանից է կարնեմ, արև ջան, անուշ ջան, այնքան Երևան ու կարծում էր պապ, ամեն ինչ է կարնեմ, դու լավ սովորիչ։ Մեկ էր ապետ եզենը ինչ ավացուս կբերի, ես հացավը տանեմ։